1661 թվականին Շորրոտ գյուղում, այժմյան Նախիջևանի շրջանում ծնվել է հայ միջնադարյան բանաստեղծ, աշուղ, նկարիչ, Հովնաթանյանների ընտանիքի հիմնադիր Նաղաշ Հովնաթանը. Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, ես Հայկուհի Բաբախանյանն եմ եւ ARTN հեռուստաընկերության եթերում մենք շարունակում ենք ձեզ ներկայացնել հայկական ժողովրդական սիրված երգերը լավագույն կատարողների մեկնաբանությամբ։ Նաղաշ Հովնաթանը ծնվել է 1661 թվականին Շորրոտ գյուղում, այժմյան Նախիջևանի շրջանում։ Նախնական կրթությունը ստացել է հոր Հովանես Վարժապետի մոտ, այնուհետև սովորել է Ագուլիսի Սուրբ Թովմա վանքի դպրոցում, որտեղ եւ ավարտելուց հետո աշխատել է որպես ուսուցիչ։ Նաղաշ Հովնաթանի կյանքի մասին միակ գրավոր աղբյուրը նրա ավակ որդու, նկարիչ եւ բանաստեղծ Նաղաշ Հակոբի ողբն է, ողբամ արտասուք Սկոցով Տխրության գրված հոր մահվան արթիվ։ Հակոբի ողբից ենք իմանում Նաղաշ Հովնաթանի ծննդյան եւ մահվան տարեթվերը, ինչպես նաեւ կենսագրական մի քանի փաստեր։ Նաղաշ Հովնաթանը որոշ ժամանակ ապրել եւ ստեղծագործել է Թիֆլիսում։ Վրացական աղբյուրների վկայությամբ նա եղել է Վրաստանի Վախթանգ 6-րդ թագավորի պալատական երգիչն ու նկարիչը, որտեղ էլ գրել է «Գովեմ սրտիվ» ուրախական երգը, նվիրված Վրաստանի գոզալներին։ Ապրել եւ ստեղծագործել է նաեւ Երևանում, որտեղ գրել է «Գովասանություն Երևանաքաղաքին» բանաստեղծությունը։ Նաղաշ Հովնաթանը թողել է գրական հարուստ ժառանգություն։ Նրա բանաստեղծությունները պահպանվել ու մեզ են հասել բազմաթիվ ընդօրինակություններով։ Այն ձեռագրերի թիվը, որոնցում առկա են նրա ստեղծագործությունները մեծ կամ փոքր խմբերով, անցնում է 5 տասնյակից։ Նաղաշ Հովնաթանի մի շարք ստեղծագործություններ պահպանվել են Երևանի Մեսրոպ Մաշտոցի անվան մատենադարանի և Վիեննայի Մխիթարյանների մատենադարանի ձեռագրերում։ Նաղաշ Հովնաթանի բանաստեղծությունները կարելի է բաժանել մի քանի խմբի. Սիրո և ուրախության, գարնան, կրոնական, երգիծական և խոհախրատական։ Նրա սիրո երգերը տարբերվում են միջնադարյան տաղերգուների համաբնույթ երգերից, որոնց հեղինակները աշխարհի կյանքը երգելով հանդերձ զերծ չէին կրոնական աշխարհայացքի ճնշող ազդեցությունից։ Բնությունը նրա համար ներշնչման աղբյուր է։ Գարունը բերում է բարիք, կյանք, նաև սեր, որը ըստ բանաստեղծի կյանքի իմաստն է, հարստությունն ու հաճույքը։ Սիրո ու բնության երգերում Նաղաշ Հովնաթանը վերարտադրել է մարդկային զգացմունքներ ու տրամադրություններ, հնարավորին չափ հեռու մնալով կրոնական ու կենցաղային կաշկանդումներից։ Խնջույքի և ուրախության երգերի փիլիսոփայական ելակետը արմատապես տարբերվում է միջնադարյան գրական մտածելակերպից։ Նաղաշ Հովնաթանը գտնում էր, որ մարդն աշխարհ է եկել վայելելու համար։ Այս շարքի երգերում բանաստեղծը միաժամանակ քարոզում է ստեղծագործ աշխատանք, համերաշխություն, մարդկային ազնիվ ու մաքուր հարաբերություններ։ Նաղաշ Հովնաթանի մոտ առկա է նոր ժամանակների կնիքը, որն ազատ է միջնադարյան բարոյախոսությունից։ Լինելով միջնադարի նշանավոր բանաստեղծներից մեկը, Նաղաշ Հովնաթանը նաև աշուղ է։ Իր աշուղական խաղերում, ինչպես նաև երգիծական և խոհական խրատական ոտանավորներում, նա բողոքում է չարիքի, անարդարության ու անհավասարության դեմ, քննադատում իրականության հոռի կողմերը, դրվատում գիտությունն ու արվեստը։ Հիմք ունենալով իր նախորդների փորձը, նա կարողացել է զավեշտի ու ժամանցի ուրախ տաղերից բացի ստեղծել իսկական երգիծական նմուշներ։ Նաղաշ Հովնաթանը ունի կրոնական ծիսական բնույթի երգեր, որոնք ավելի շատ կապված են նախորդ, քան նոր ժամանակների տրամադրությունների ու պատկերացումների հետ։ Հետևելով իր նախորդներին, Նաղաշ Հովնաթանը օգտվել է ժողովրդական բանահյուսությունից և ազդեցություն կրել ինչպես հայ, այնպես էլ պարսիկ ժողովուրդների բանավոր ստեղծագործություններից։ Նա գրել է ժամանակի ժողովրդական լեզվով, թարմ են բանաստեղծի տաղաչափական հնարքներն ու պատկերները։ Նա կարողացել է ազգային ավանդական տաղաչափական ձևերին վարպետորեն ներդաշնակել աշուղական բանարվեստի նվաճումները և ստեղծել նորատիպ երգեր։ Ինքն է իր բանաստեղծությունների համար ընտրել կամ հորինել եղանակներ և ինքն էլ երգել ու նվագել է դրանք։ Նաղաշ Հովնաթանի նկարչական առաջին քայլերը կապված են Ագուլիսի հետ, որտեղ նա ձեռագրեր է նկարազարդել։ Նրա ստեղծագործական հնարավորություններն ավելի ուշ դրսևորվել են հաստոցային և մոնումենտալ նկարչության բնագավառում։ Ապարանքներ ու եկեղեցիները ձևավորել Հայաստանում, Վրաստանում, Պարսկաստանում, ճանաչվել որպես հմուտ նկարիչ և վաստակել Նաղաշ նկարիչ պատվավոր անունը, որնա նկարչական առաջին աշխատանքները կատարել է իր ծննդավայրի և Ագուլիսի եկեղեցիներում։ 1679 թվականի Երևանի մեծ երկրաշարժից հետո հրավիրվել է Երևան և նկարազարդել Պողոս Պետրոս, Սուրբ Անանյա և Կաթողիկե եկեղեցիները։ Նաղաշ Հովնաթանի բնածին տաղանդն այս աշխատանքներում դրսևորվել է պարզ, անմիջական, ներքին մղումներից բխող գեղանկարչական ընկալումներով։ 17-րդ դարի վերջին Նաղաշ Հովնաթանը հրավիրվել է Վրաստան ստեղծել դիմանկարներ, սրբապատկերներ, ձևավորել Վախթանգ թագավորի նորակառույց պալատը։
Թիֆլիսում նա ունեցել է արվեստանոց, աշակերտներ, նկարել է եվրոպական յուղաներկերով. 1710-ական թվականներին հրավիրվել է Էջմիածին նկարազարդել տաճարը։ Պահպանվել է հատված Գրիգոր Լուսավորիչը մկրտում է տրթատին կոմպոզիցիայից։ Ուշագրավ են կերպարների ազգային տիպականացումը, դիմանկարչական մեկնաբանումները, դեմքերի ու ձեռքերի մոդելավորումը, ֆիգուրների գրաֆիկական ընդգծվածությունը։ Նույն առանձնահատկությունները բնորոշ են Էջմիածնի տաճարի ավագ խորանից ցած պատկերված Աստվածամորն ու նրա երկու կողմերում տեղադրված առաքյալներին։ Տաճարի դեկորատիվ հարդարանքը, բուսական զարդանախշերը իրենց շքեղ, հարուստ ու գունագեղ հատվածներով նոր երևույթ էր հայկական գեղանկարչության մեջ։ Ներմուծել է երևույթների աշխարհիկ ընկալումներ, հաստուցային նկարչության սկզբունքների կիրառում, առանձնահատկություններ, որոնք ուղեցույց են դարձել հետագա սերունդներին։ Վախճանվել է 1722 թվականին Շորոթում։ Հեռուստադիտողներ, Նաղաշ Հովնաթանի երկերը այսօր վայելելու ենք Հովանես Բալյանի կատարմամբ։ Ողջույն Հովանես, շնորհակալ եմ իմ հրավերը չմերժելու և այսօր իմ հյուրը լինելու համար։ Ես էլ շնորհակալ եմ այս բարեպատե առիթով գտնվել ձեր սրահում, հաղորդմանը հյուր, շատ ողջունելի այս հաղորդումը և դու կեցես, որ իր տրամադրության մեջ, իր տրամաբանության մեջ կատարեցիր Նաղաշ Հովնաթանի գեղեցիկ պատկերես երկը, բրավո։ Շնորհակալ եմ Հովանես, շատ շնորհակալ եմ։ Հովանես ջան, Նաղաշ Հովնաթան աշուղական երկարվեստ, ի՞նչ է քեզ համար աշուղական երկարվեստը։ Որպեսզի շատ երկար չասեմ, սեղմ և կարճ կասեմ, որ դա կենսակերպ է ինձ համար առաջին հերթին, հոգեվիճակ է ինձ համար առաջին հերթին և նաև երաշտամտածողություն։ Եվ ես երեքի զուգակցումով է, որ պետք է հաջողի երգիչը, արտիստը, չգիտեմ, իր ընթացքի մեջ։
Naev կարելի ասել, որ հոգնած օրվա ավարտի մտքերի մաքրման մի միջոց, չէ՞։ Ես շատ հաճախ ասում եմ, երբ որ այդպես ծանր առօրյաներից գալիս ենք տուն, մի հատ մեր հոգիները ողողում ցողում ենք։ Այո, աշուղական երգով։ Այդ երգերով, հա։ Այո։ Այդպես է, այո։ Հովանես, որտեղից է քեզ ծանոթ աշուղական երգը։ Աշուղական երգը մանկուց պատանեկան ավելի շատ պատանեկան տարիքից մշտապես շատ սիրել եմ երգի այդ տեսակը, միշտ ինձ հարազատ է։ Այս երգերը, Հայկուի ջան, հավատա, որ նման են ծերունազարդ պապիկների եւ մշտապես որպես երգիչ հարգանք է ստացում այս երգերի հանդեպ։ Հովանես, փորձի ժամանակ ես լսեցի, թե ինչքան լավ է քեզ մոտ ստացվում Նաղաշ Հովնաթանի երգերը, եւ դա պետք է կրթություն ունենալ, որպեսզի երգել երաժշտական։ Բայց դու կարծես խոր ուսումնասիրած լինես Նաղաշ Հովնաթանին, որտեղից քեզ այդ տեղեկությունը։ Ասեմ, որ ես բարեբախտություն եմ ունեցել ուսանելու Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Հա։ Եվ այնտեղից նաեւ ծանոթ լինել, ծանոթացել եմ, ծանոթ եմ եղել Նաղաշ Հովնաթանի այսպես ասած երկարվեստին, եւ ոչ միայն, որովհետեւ այսպես ասած ամեն առավոտ բարեբախտությունն եմ ունեցել գլուխս վեր բարձրացնելով տեսնել մեծ վարպետի վրձնի գործերը։ Եվ այստեղ հարկ է նշել նաեւ, որ Նաղաշ Հովնաթանը ոչ միայն իբրև աշուխ, այլ նաև որպես նկարիչ եւ արվեստագետ իր ուրույն հետքը ունի հայ միջնադարյան մանրանկարչության անդաստանում։ Իհարկե։ Հովանես ջան, արի չսպասեցնենք մեր հեռուստադիտողին եւ նրանց ներկայացնենք քո առաջին կատարումը։ Սիրով, այժմ կկատարեմ Նաղաշ Հովնաթանի Աստված անհաս ստեղծագործությունը։ Դե ինչ, վայելենք։ Սիրով։ Աստված անհաս եւ անքնի, որ մարմնացար ավուրս վերջի, Աստված անհաս եւ անքնի, որ մարմնացար ավուրս վերջի, ողորմեց ար գթող քոյի, ժողովրդյան շորոտ գեղչի, ողորմեց ար գթող քոյի, ժողովրդյան շորոտ գեղչի, ամբամբ սրբո աստվածածնին եւ Գրիգորի Սենի հերգից Սուրբակով հայրապետին մեզ բարեխո Սենի Կենթանություն ազգի մարդկան, մեր զորավիք մեզ օգնական, կենթանություն ազգի մարդկան, մեր զորավիք մեզ օգնական, եւ ազատ յայն է ուտյան շարադ
դրող բանի սովնատա Եվ ազատյային է ղության Շարադրող բանի սովնատա Անվամ սրպո աստվածատվին Եվ գրիքորի լուսավորջին Սուրպակովո հայրապետի Մեզ բարեխոս են երգից, Սուրպակովո հայրապետին, Մեզ բարեխոս են երգից, Մեզ բարեխոս են երգից, Մեզ բարեխոս են Շատ գեղեցիկ կատարում, վստահ եմ, որ մեր հեռուստադիտողներն էլ համոզվեցին քո երաժշտական տվյալների, լավ տվյալների հարցում։ Շնորհակալություն։ Գևորգյան Ճեմարան, բնականաբար հոգևոր աշխարհ, հոգևոր երգեր, այդ տարիներին անցել ես հոգևոր երգեր նաև։ Անշուշտ։ Սովորել եք։ Անշուշտ, եւ ոչ միայն, որովհետեւ մինչև ճեմարանական շրջանը ես ծառայել եմ Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ Մայր Եկեղեցում, այնտեղից են սկսել, ավելի պատանեկան տարիքից, և այնտեղ եմ սկսել առաջինը երգել հոգևոր երգեր։ Հովանես, ես ուզում եմ դու ներկայացնես, որ Մեսրոպ Մաշտոցը, ում մենք բոլորս ճանաչում ենք որպես մեր Այբուբենի ստեղծողը, գրերի գյուտը ստեղծողը, նաև շարականագիր է։ Անշուշտ։ Անշուշտ, Մեսրոպ Մաշտոցը ունի շարականներ, նաև 5-րդ դարում գրված Անկան իմ առաջիկո եւ այլն։ Շատ է ժառանգությունը եւ շարականային երգի բնագավառում Մեսրոպ Մաշտոցը ունի իր ուրույն դերը, անշուշտ։ Այո, այնպես որ սիրելի հեռուստադիտողներ, մենք իմանանք, որ Մեսրոպ Մաշտոցը նաև շարականագիր է։ Հովանես, ես ուզում եմ այսօրվա մեր զրույցը իհարկե շատ լավ է ընթանում, բայց ես ուզում եմ ավելի շատ երգենք։ Սիրով։ Արի եւս մեկ կատարում։ Սիրով։ Այս երգը հիմա, որ ես կուզեմ կատարել ձեզ համար եւ մեր լսարանի համար, ավելի շատ հայտնի է, քան որ Աստված անհասը, Վրաստանա գոզալները։ Այո։ Դե ինչ, վայելենք, տեղափոխվենք մեմահարտակ, ապա վերադառնանք։ Ամենայն սիրով։ Գովեմ սրտիվ ուրախական Թիֆլիս քաղաքն պատվական Գովեմ սրտիվ ուրախական Թիֆլիս քաղաքն պատվական Խիստ գեղեցիկ Ես նաղաշն եմ, մեղաց ծող եմ, Նոցասիրով ընգինով եմ,
ես նաղաշնեմ մեղաց ծովեմ, նոցասիրով ընգինով եմ, խավարչում եմ ինչպես կովեմ, վրաստանա գոզալները, խավարչում եմ ինչպես կովեմ, վրաստանա գոզալները, վրաստանա գոզալները, վրաստանա գոզալները. Հովանես, շատ շնորհակալ եմ, շատ գեղեցիկ կատարում, շատ յուրովի մեկնաբանություն եւ այս երկերի համար պետք է վստահաբար շնորհակալություն հայտնենք Սայատնովայի անվան աշուղական անսամբլին, գլխավորությամբ Թովմաս Պողոսյանի, ով այս երկերը հանրությանը ներկայացրեց։ Այո, եւ նաեւ կյանքի կոչեցին Նաղաշ Հովնաթանի ողջ աշուղական ժառանգությունը։ Այո։ Այո, եւ մենք, այո, մենք իբրև երիտասարդ ծերունդ պետք է արժանին մատուցենք այդ ոլորտում իրենց ջանք ու եռանդը չխնայող մեր մեծերին, մեր վարպետներին։ Իմիջիայլոց ասեմ, ես բարեբախտություն ունեցել եմ նաեւ ներկա գտնվելու, կարծեմ 2012 թվականին այդ մեծ համերգին։ Շատ ես նախանձով եմ հիմա քեզ նայում, շատ կուզեի ես էլ ներկա լինել, ես այդ երգերը տեսագրությունից եմ լսել եւ սովորել, բայց եւ այնպես։ Շնորհակալ եմ քեզ այսօրվա մեր հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ շնորհակալ եմ հրավերի համար, չափազանց խորհրդավոր այս հեղինակին ինձ վստահելու համար, եւ անշուշտ որ ուզում եմ իմ սրտի խոսքը նաեւ ասել, որ շնորհավորանքի եւ ողջույնի արժանի մի հաղորդաշար եք դուք կազմակերպում այստեղ, հայրենիքից հազարավոր կիլոմետրեր հեռու կարողանում եք մեր ժողովրդին տալ հոգու այն զգացումը, որ իրենք վստահաբար սպասում են եւ կարոտություն ունեն այդ երգերի։ Այնպես որ Աստված ձեր գործը միշտ հաջողի եւ մնաք բարյավ։ Շնորհակալ եմ։ Get him.
Լավ է ընդ իմաստնոց միշտ քաղցած մնալ, քան ընդ տգիտած ուտել ու ցնցալ։ Ահա Նաղաշ Հովնաթանի այս իմաստուն խոսքերով էլ ավարտենք մեր այսօրվա հաղորդումը։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ կրկին ARTN հեռուստաընկերության եթերում։